Դաղստանը, Մախաչկալա դեպորտ են արել, իրանը մի տեղից տեղափոխել են 150 կիլոմետր Ադրբեջանի սահման, Դերբենտսկի ռայոն։ Հեռախոս մեռախոս վեր են տալի, ամսի 16-ից մինչ այսօրս ոչ մի կապ չունեն։ Չեն բարախում եւ ոչ մի բան։ Օրինակ դատավորին ասել են, որ 10 օր ժամանակ տվեք, որ ինքը դուրս գա, մերժել է դատավորը, չի տվել։ Հմիտ արել են իրան այդ Ադրբեջանի սահմանի վրին, այդտեղ ինչ-որ մի հատ գյուղում բաժին են տարել, այնտեղ կալանավոր է ու ոչ կապ ունենք հետը, ոչ մի բան չունենք։ Հմի դա ոնց խաղում։ Ինչքան ժամանակ է։ Ամսի 16-ին իրան դեպորտ են արել, ամսի 16-ից մինչ այսօր հեռախոսի կապ չկա հետը, հեռախոսներ վեր են տալի, ոչ կարող ենք կապվենք, իմանանք, ոչ մի բան։ Բայց չէ, Ադրբեջանի սահմանը։ Իրան Դաղստանում են արել, Մախաչկալա արել են դեպորտը, բայց այնտեղից 170 կիլոմետր, 150 կիլոմետր տեղափոխել են դեպի Ադրբեջանի սահման, այնտեղ ինչ-որ մի հատ գյուղում, տարեբաժին, այնտեղ կալանավորված է։ Ում եք դիմել տեղեկություն ստանալու համար, թե հիմա Ոչ մեկին չենք դիմել, ով ա լսում մեզ, որ մեկին դիմենք։ Մի բան ավելացնեմ, վարորդներից մեկը նոր ասաց, որ մարտ ամսին էլ են իրենք եկել հավաքվել եւ դիմում են ներկայացրել, բայց ոչ մի ընթացք այդ դիմումին չի տրվել։ Այո, այս նույն հարցով։ Այո, այո, նույն հարցով։ Այնպես որ մարդ կա, որ տարել են փակել, դաժե ոչ մի կապ չունի։ Պատասխան չստացանք։ Ասին 3 օրում պատասխանը Հեռուստա են պատասխան չտվեցին ոչ մի։ Այսինքն դուրս է գալի ղեկավար մարմիններն ասում են, որ իրենք զբաղվում են այս գործով, բայց մենք փաստացի տեսնում ենք, որ մարտ ամսից մինչ օրս ոչ մի քայլ չի ձեռնարկվել, որպեսզի այս հարցին որևիցե լուծում տրվի։ Դրա համար մենք չենք թողնելու այսպես, շարունակելու ենք մեր հավաքները եւ հնարավորինս շատ մարդ ենք ներգրավելու մեր հավաքներին, որպեսզի մեր խոսքը վերջի վերջո տեղ հասնի։ Ձեր անունը ազգանունը կասեք։ Գասպարյան Արսեն։ Իսկ ձեր զարմիկը։ Քեռուս տղան ա, Քոսյան Մհեր։ Քանի օրն էր լրացել։ Իրա 108 օրն էր լրացել։ 18.08-ն է այդ հոդվածն ա, թե այդ 90 օրվա խաթր, 90 օրը գերազանցել ու խաթր բռնել են այնտեղ դեպորտ արել, տարել է տեղ, հիմա ինքը նստած է, հիմա չեն կարող իր այդ ոչ մի կապ պահել։ Ասենց երջանիկը Ինքը մի քիչ էլ վատ առողջ, առողջություն էլ չունի, շաքար ունի, անոթային խնդիր ունի, մի քիչ էլ հիվանդ տղա է, էլի չգիտենք էս ոնց լինի։ Ինքը մի 42 տարեկան։ Ոչ, ոչ, այստեղ արտգործնախարարություն բան չեք դիմել, ոչ։ Չէ, ոչ մեկին չենք դիմել, մենք մտածում էինք, թե ինչ-որ մի բան իրան 10 օր ժամանակ կտան, ինքը կգա, բայց իտոգը մեր դատավորը մերժել է, 10 օր ժամանակ չի տվել, տարել են իրան կալանավոր է, հեռախոսն է եկալ է ձեռից, ոչ մի կապ չենք կարող հաստատենք, որ ինչ-որ մի բան իմանանք։ Օրինակ մարդ կա, դեպորտ են անում, գոնե թողում են գալիս է տուն, բայց իրան փակել են, չեն թողում вообще։ Ուրիշ այլ խախտում ա ունեցել։ Ոչ մի խախտում, ոչ մի խախտում չի ունեցել։ Հենց 90 օրը գերազանցելու խախտում։ Ադրբեջան եք ուղարկել, որտեղ Մախաչկալա։ Ադրբեջանի սահման, Ադրբեջան չէ։ Ադրբեջանի սահման եք ուղարկել։ Այդ Մախաչկալայում ինչ-որ տեղ չի եղել բաժնում, այնտեղ շատ ա եղել իմիգրանտները։ Հասկանալ ինչու է, էլի։ Իմիգրանտները շատ են ելել ինչ-որ կալանավորված, դրա խաթր տեղափոխել են ինչ-որ այդ սահմանին մոտիկ մի հատ գյուղ կա, այդ Դերբենտսկի ռայոն։ Այդ գյուղ են, որ տարել են, այնտեղ են արդեն բաժին են տարել, այնտեղ պահել։ Էդ էլ են գիտենք, որովհետև ինքը местоположение էր ուղարկել, այդ նախքան այդ ճանապարհին հեռախոսը տվել էին իրան, իր հետ կապ ենք ունեցել ճանապարհին, որ իրան տանում են։ Իսկ նրանից հետո որ տարել են տեղ հասցրել, այդ կապ չենք բացել պահել։ Местоположение-ով տեսել ենք, որ իրան տանում են մարշրուտով, էլի, տեսել ենք ուր են տանում ննջել։ Ու նրանից հետո էլ ոչ մի կապ չունեն, ոչ մի բան չգիտենք։ Կներեք, մի հատ էլ ձեր անունը ազգանունը։ Գասպարյան Արսեն։ Ձեր մեկ էլ ասեցիք, Քեռուս տղեն ա։ Քոսյան Մհեր։ Ինքը Վանաձորից է։